Չասիկա ցանկացած բան որ падգամավորվի։ Քանի դուք խոսացի։ Չէ, իզուր չխոսեցիք, շատ լավ էլ խոսեցիք, շատ հետաքրքիր էր ձեր կուրսեցիներն էլ հիշեցիք, Արանքում իսկ Հələ Արփին իրանց հարցերն էլ կլուծեք, դե Արփին, իդեպ Արփին կարող միանա, որտեվ ձեր Պրոբլեմներ ունի։ impeachment-ի հարցում ինքը կարող է նախարար դառնա արդարադատության։ Դա իր միակ շանսն է։ Ես առաջարկում եմ։ Շատ լավ առաջարկ է։ Այո, Արփին Ապագա կառավարությունը այո։ ինքը ծրագիր ունի Եվ ես կառաջարկեմ նոր կառավարություն, որ Անդրանիկ Քոչարյանին կոնկրետ իրան մոտ քարտուղարուի ընդունեն։ Ну քննարկենք, լավ, լավ, այո։ Կամ գաղութների պետ նշանակեն Անդրանիկը մոտը նստած լինի, դա էլ տարբերակ է։ Քննարկենք։ Հիմա այս պահին քննարկում ենք։ Լավ, հիմա քննարկում ենք։ Հիմա այդ մարտիկ պետք է որ ինձ աջակցություն ցուցաբերեն։ Գաղափարի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին չի, որ Էդգար Ղազարյանին այդ 10,000, 1000, 2000 հոգի կարող է ձեզ 200,000 հոգի աջակցնում որպես լավ քաղաքական գործիչ, ով խոսում է խնդիրներ։ Դրա մասին է, գաղափարի մասին է խոսքը։ Գաղափար։ Հիմա գաղափարի հետ կապված Էդգար Ղազարյանից բացի ես տակ ուրիշ անուն չեմ տեսնում, որ հանրայնորեն հետաքրքրված ուրիշ անուններ կան։ Օրինակ ձեր կարծիքը հետաքրքիր է։ Դուք ուզում եք Նիկոլ Փաշինյանը մնա վարչապետ, թե ուզում եք դրան։ Տեսեք, այստեղ պարոն Ղազարյան, դուք նեղանում եք, բայց եկեք մի նեղացեք։ Սա մանիպուլյացիոն հարց է։ Ինչի՞ է մանիպուլյացիա։ Որտեվ եթե ես օրինակ impeachment-ին չեմ հավատում, դա չի նշանակում ուզում եմ Նիկոլը մնա։ Բա լավ, այդ դեպքում դու պիտի ասես դու Նիկոլին հեռացնելու ո՞ր ճանապարհին ես հավատում։ Հավատում ես, որ ինքը հրաժարական գտա։ Հավատում ես անկեղծ զրուցում ուղի եթերա խոսում։ Եհովային հավատում եք։ Չէ, ես Ես էլ Նիկոլի հրաժարականի չեմ հավատում։ Չես հավատում։